Պատիվ ունեմ դաշինքը ներկայացնում է սոցիալական ոլորտում գլոբալ առումով վերցրած հետևյալ 4 սկզբունքների վրա դրված ծրագիր. Դա հասցեականությունն է, դա հասանելիությունն է, դա որակն է եւ դա ծրագրի գործունեության արդյունավետությունն է, ոչ թե ուղղակի ծրագիր որպես այդպիսին։ Մենք նախատեսում ենք իրականացնել մեր ռազմավարությունը այնպիսին է, որ մենք իրականացնելու ենք ծրագրեր, որոնք ուղղված են ոչ թե մեր երկրում նպաստների, այսպես ասած, տարածմանը, այլ նպաստները եկամուտներով փոխարինելու գործընթացին, այսինքն մենք ավելի շատ ներառական ծրագիր ենք ներկայացնում, մենք ցանկություն ունենք եւ այդ ցանկությունը իրականություն ենք դարձնելու իշխանության գալու հենց հաջորդ օրը, որ մարտիկ ներգրավված են աշխատանքների մեջ, մարդկանց եկամտաստեղծ գործունեությունը խրախուսվի եւ որպես առաջնահերթություն, որպես այսպես ասեմ, բացառիկ առաջնահերթություն մեզ մոտ օգնությունն է վիրավորում ստացած զոհված ծառայողների եւ առհասարակ պատերազմում ցանկացած կերպով տուժած անձանց եւ իրենց ընտանիքներին։ Դա սոցիալական ոլորտի առումով, առողջապահական ոլորտի առումով ասեմ, որ դի տարբերություն այլ շատ այլ քաղաքական ուժերի վերջին իրադարձությունները ստիպեցին մեզ առողջապահությանը նայել ոչ միայն որպես պլանային առողջապահություն եւ հիվանդությունների կանխարգելում, այլ նաեւ ազգային անվտանգության հիմնախնդիր եւ մեր գործունեությունը առաջնահերթ ուղղված ելնելու մեր կենսաբանական անվտանգության ապահովմանը, ինչից հետո արդեն իսկ բուժօգնության մատչելիությանը, հասանելիությանը եւ որակի բարելավմանը։ Բուժօգնության որակի բարելավումը մենք իրականացնելու ենք համապատասխան ծրագրերի իրականացումով, որոնք որ ստանդարտացնելու են բուժօգնությունը տարբեր հիվանդությունների բարագայում, դա ժողովրդական լեզվով ասած ուղեցույցների եւ գործելակարգերի ներդրումն է, իսկ ավելի մատչելի եւ հասանելի դարձնելու համար ստեղծվելու են լոգիստիկ հարմարություններ ոչ թե բուժկենտրոնների փակման եւ բուժաշխատողների աշխատանքից ազատման համար, այլ ընդհակառակը մարդկանց բուժծառայությունը ավելի մոտ ու ավելի հասանելի դարձնելու համար։ Մենք գլոբալ առումով մեր առողջապահական եւ սոցիալական ծրագրի ուղղվածությունը դա է։ Սակայն լսելով Տիկին Տիգրանյանի այսպես ասեմ պլանները, ես ուզում եմ մի քանի բան զուտ ասեմ, որոնք որ ես ինձ մոտ նշումներ եի իրականացնում։ Տեսա Տիկին Տիգրանյան, ես դեռևս չեմ անդրադառնում 2020 թվականին կորոնավիրուսի այսպես ծաղկմանը մեր երկրում, ես ձեր քաղաքական ուժի հաջողված տարվա ընթացքում, այսպես անամպ տարվա ընթացքում արձանագրված ցուցանիշներին եմ անդրադառնում, դա 2019 թվականն է, երբ որ մայրական մահացությունը աճել է, բնակչության ընդհանուր մահացությունը աճել է։ Ձեր իսկ ներկայացված 2018 թվականի ընտրությունների ներկայացված ծրագրի ժամանակացույցի դուք հետ եք մնացել, չեք հաստատել առողջապահական առողջության ապահովագրության ազգային ռազմավարությունը կառավարությամբ, չեք հաստատել էլեկտրոնային առողջապահության զարգացման հայեցակարգը, չեք հաստատել հակակաղցկեղային պայքարի ազգային ռազմավարության հայեցակարգը, ինչպես նաև մենք ունեցել ենք անօգուտ ծախսած առողջապահական համակարգի բյուջե։ Առողջապահական համակարգի բյուջեն աճել է 12%-ով համեմատ 2018 թվականի առողջապահական բյուջեին, որը որ զանազան ծրագրերի մեջ ներդրվել ընդեղ շատ իմ կողմից շատ ողջունելի քայլ է արվել բուժաշխատողների աշխատավարձն է բարձրացվել եւ այլն եւ այլն, սակայն դա որևէ կերպ չի անդրադարձել մեր քաղաքացիներին մատուցվող բուժօգնության որակի բարձրացման վրա։ Մենք 2019 թվականին ունեցել ենք նաև շատ այլ խնդիրներ, ասեմ ձեզ հետեւյալը, զուտ բանի վիճակագրական կոմիտեի հրապարակված զեկույցից։ Երկու ոլորտ, առաջատար ոլորտ, որտեղ որ բնակչությունը արձանագրել է ամենաբացասական փոփոխությունները, դա առաջինը աղբահանության ոլորտն է եղել, երկրորդ տեղում եղել է առողջապահությունը։ Համաշխարհային բանկի հրապարակած զեկույցի հիման վրա ձեր սոցիալական ծրագրի առումով ասեմ, որ դուք նշում եք, որ բազմաթիվ ծրագրեր եք արել, թոշակենսաթոշակները բարձրացրել, հասանելի եք դարձրել, ինչը իրականում ողջունելի է, բայց համաշխարհային բանկի հրապարակած զեկույցի տվյալների հիման վրա մեր երկրում աղքատությունը հաղթահարել է 51%-ը արդեն։ Մենք ունենք խնդիր աղքատ մարդկանց ու առհասարակ բնակչությանը բուժօգնության հասանելիությանը հետ կապված։ Տեսեք, մենք ունենք
ոչ աղքատ մարդկանց համար, մարդկանց 12.6% համար անհասանելի բուժօգնություն, մարդիկ չեն դիմում հասանելիության բացակայության պատճառով, աղքատ մարդկանց 24.5% առհասարակ չեն դիմում հասանելիության պատճառով իրենք։ չեն դիմում, այո, եւ ծայրահեղ աղքատ մարդկանց 49%-ը չի դիմում եւ իրենց համար անհասանելի է բուժօգնությունը։